չեն կարել եւ երբ այնպես չեն կարել։ Սա իհարկե թեկուս ոչ հեռավոր, բայց այնուամենայնիվ հետագայի հարց է։ Իսկ այս պահին նշված համատեքստում ուզում եմ անդրադառնալ մի քանի ընթացիկ կարևոր հարցերի։ Ամենահրատապը թերևս Սյունիքի շուրջ տեղի ունեցող գործընթացներն են։ Ինչպես արդեն ասել էի նախկինում, այս օրերին Սյունիքի հատվածում սահմանների ճշգրտում է տեղի ունենում, ավելի ճիշտ Հայաստանի զինված ուժերը, սահմանապահ ուժերը տեղակայվում են Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանների։ Սա իհարկե որոշակի փոփոխություններ է բերում մեզ ծանոթ միջավայրում, ստեղծում որոշակի բարդություններ եւ անհարմարություններ, առավել եւս ստեղծում է էմոցիաներ, ու նույնիսկ գնահատականներ են հնչում, թե տեղի ունեցողը Սյունիքի հանձնում է կամ սպառնում է Սյունիքի կորստով։ Իրականությունը սակայն ուղիղ հակառակն է։ Այս ամենը արվում է Սյունիքի անվտանգությունը երաշխավորելու, երաշխիքները ամրապնդելու համար։ Ինչպես, խնդիրն այն է, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմաններից դուրս գտնվող հատվածներում վերջին օրերին ռազմական գործողությունների վերսկսման հավանականություն կար, մեծ հավանականություն։ Եվ եթե այդ էսկալացիան տեղի ունենար նշված հատվածում, ալիքով կարող էր տեղափոխվել Սյունիքի մարզ Հայաստանի Հանրապետության տարածք սրանից բխող հետևանքներով։ Իսկ այսօր տեղակայվելով մեր միջազգայնորեն ճանաչված սահմաններին, մենք անվտանգության նոր երաշխիք ենք ստեղծում Սյունիքի համար, որովհետև այսօրվա սահմանն արդեն անվտանգային այն համակարգի սահմանն է, որի անդամ ենք մենք եւ որտեղ արդեն անվտանգային բոլորովին այլ կանոններ են գործում։ Այսօր արդեն Ռուսաստանի սահմանապահ զորքերը եւ այլ ուժեր լիարժեք ներգրավված են Սյունիքում, եւ սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե, այս ամենի արդյունքում կարող են ծագել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ։ Մեր որոշ ճանապարհների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի հարցեր են, եւ դրանց ուղղությամբ մենք ջանքեր ենք գործադրում, այդ թվում երրակողմ փաստաթուղթ ունենալու միջոցով։ Նաեւ պատրաստվում են մեկնել Սյունիքի մարզ, տեղում ծանոթանալ իրավիճակին ու փարատել սյունեցիների բոլոր մտավախությունները, եւ համոզված եմ, կկարողանամ դա անել առավել եւս խորհրդապահական ֆորմատով քննարկումների ժամանակ։ Հիմա սակայն ուզում եմ կրկնել. Սյունիքի մարզի տարածքից, ոչ մի միլիմետր հող չի զիջվել, ինչպես Հայաստանի Հանրապետության ողջ տարածքից ոչ մի միլիմետր հող չի զիջվել։ Սրանում կարող եք համոզված լինել, եւ հակառակի մասին որևէ պնդում իրականությանը չի համապատասխանում պարզապես։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում, մեր մեծագույն խնդիրը